թեղուտ փակ բաժնետիրական գերությունը իր որոշակի տեսարկան շիրն ունի իր տոկոսային հարաբերությամբ այդ ծավալի չափով մենք նստենք այս երկու գյուղի համար առաջիկա տարիների համար առարկայական ծրագիր մշակենք եւ ժամանակացույց մշակենք թե կոնկրետ իհարկե մենք այնքան բան չենք որ ասենք մի տարում այս երկու գյուղը պետք չգիտեմ ինչ դարձնենք աշճանաբար տարի տարով իմանանք որ տարի ինչ է նախատեսված եւ ինչ պիտի արվի նստեք ռեալ մշակեք եթե մենք մտահոգ ենք եթե մենք ուզում ենք գործանալ պետք է դուք էլ պիտի մի մեխի խփենք եթե ուզում ենք այս գյուղը այս գյուղերը զարգանան եթե մեր նպատակը դա է որովհետեւ դուժողը մենք ենք վերջին հաշվում 100 հոգանոց ցուցակ եմ ներկայացրել փոխադարձ համաձայնության ֆոնի վրա ես թող խնդրում եմ ասել այդ 100 հոգուց քանի մարդա այս ամիսների ընթացքում տեղավորվել դե երբ տեղ կազատվի հարաբերական պատասխան երբ տեղ կազատվի կընդունենք այդ տեղը կարող է 10 տարի հետո ազատ նեղ մասնակիցներ են ձեզ պետք ով աստեղ հիմար որ ասի ինչի է դրսից մեր բայց վարորդ տրակտորիստ չգիտեմ ինչ մեխանիկ չգիտեմ հյուսն ատաղծագործ շինարար չկա այս երկու 100 մարդուց այսքան ժանակ մի մարդ են դուրել ճիճան արմին Շնորհակալությամբ ընդունվում է առաջարկը եւ խնդրանք լսարանին այս առաջարկի ոգով շարունակել առաջարկներ ներկայացնել Շարունակեմ ուրեմն խնդիրը կապված է հիմնականում նրա հետ որ այսօր թեղուտը շրջափակվել է փշալարերի ուղեփակոցների մեջ այսինքն մենք մնացել ենք այսպես ասած բլոկադայի մեջ Այն մարդիկ, ովքեր ինչ-ինչ պատճառներով աշխատանքից ազատվում են, նրանք չունեն այլևս ոչինչ անելու։ Չկան տարածներ, որտեղ որ պիտի մշակեն հող։ Այսինքն, թեղուտի, ուրեմն, մշակող հողերի 80%-ը այսօր գտնում է գետի ձախ ափին, որը ուրեմն գտնում է թեղուտ ՊԲ-ի տարածքում, չէ՞, արդեն ձերն է։ Հանցենք ասում շալար, այսինքն մենք այդ տարածք, մեր այդ տարածքը արգելվում է, մեր մուտքը այդ տարածքը։ Մյուս կողմից, այս մարդիկ պիտի զբաղվեն անասնապահությամբ։ Անասնապահության զբաղվելու համար պետք են տարածքներ։ Էլի ընկնում է ձեր տարածքը, որտեղ որ պիտի այդ անասուն տարենք եւ պահենք։ Դա էլ արքել։ Մենք այս պահին ունենք 5 տասնյակից ավել հեկտար հողամասեր շատ լավ տեղերում գտնվող նորմալ պայմաններում, որտեղ կարելի է զբաղվել եւ անասնապահությամբ եւ հողագործությամբ։ Խնդրեմ, եթե կա թեղուտի եւ շնողի որևէ բնակիչ, որը չունի հողամաս, որտեղ կարող է այդ գործունեությամբ իրականացնել, մենք պատրաստ ենք առանց նույնիսկ առանց որևէ գումարային հարցեր քննարկելու այդ հողամասերը տաս օգտագործելու։ Ինչի մասն է խոսքը, այսինքն, մինչև հիմա դուք գիտեք համայնքի 1 բնակիչ, որը դիմել է մեզ, ասել է ես ուզում եմ գյուղատնտեսությամբ զբաղվել, ինձ հնարավորություն ստեղծել եւ մենք չենք ստացել այդ հնարավորությունը։ Ես կուզենայի, որպեսզի դուք որպես ավականու անդամ մի քիչ ավելի պատասխանատու վերաբերվեք ձեր հայտարարություններին եւ առավել եւս, եթե կան բաներ, որ դուք տեսել եք, նկատել եք անցած 1 տարվա ընթացքում, ոչ իբանց է չեք հանգարում 6 ամիս առաջ այդ հարցը մեր ուշադրության կենտրոնում բերել, մեզ ներկայացնել, որ գիտեք, այ իմ հարևանը կամ դուք ասում եք իմ ընտրողները, որոնք ունի ավականի ավականու անդամ են ընտրել, կամ իմ ընկերները, որոնք փողոցում հանդիպել են ինձ, ասել են կգնացես չի բանը կասես, 6 ամիս առաջ գայիք ասեք, ձեզանից շատ են դժգոհում, եկեք այս բանը արեք։ Ես նախ եւ առաջ ուզում եմ քննարկել շահագրգիր մյուս կողմերը, ոչ թե շահառուները, շահագրգիր կողմերին համակի բնակչության հետ եւ որոշակի տվյալներ տրամադրեմ բնակչությանը։ Նախ եւ առաջ ասեմ, որ 2014 թվականի նոյեմբեր ամսին սպառվում է հանքավերի շահագործման թույլտվությունը եւ ձեզ եւ մեզ բոլոր շահագրգիր կողմերից նրանք պետք է ընկերությունը պետք է ներկայացնի նոր շրջական միջավայրի վրա ազդեցություն գնահատական, որը պետք է հանրային լսումների միջոցով հետո պետական փորձակենցան։ Միջոցով հաստատվի նոր նրանք իրավունք ունենան աշխատել եւ ես կարծում եմ որ այս հանդիպումը հենց դրա նախապատրաստական փուլն է, ինձ հանկարծ հիշեցին որ պետք է շահագրգիր կողմերի հետ հանդիպում անցկացնել։ Սա կարծում եմ որ իմ կարծիքն է, իհարկե ես կարծում եմ որ հիմքը պատճառը սա է, քանի որ 2014 թվականի նոյեմբերին իրաց գործնական շարունակել չշարունակելը պայմանավորված ելնելու թե մենք ինչ կասենք նրանց, այո կամ ոչ։ Այնպես որ դուք ձեր պահանջներն ու երկրորդը շատ կոնկրետ կարծում եմ կարող եք ներկայացնել պահանջի տեսքով։ Սա մեկ, եւ երկրորդ։ Մենք ձեռք ենք վերել մի փաստաթուղթ, որը կոչվում է ամերիկյան հեղինակավոր մի ընկերություն վերագնահատում է իրականացրել շրջակա միջավայրի ազդեցության գնահատման
հաշվետվության եւ երկուս է նշանակել պիտանելիության տեսանկյունից այդ ընկերությունը կոչվում է ERM Environmental Resource Management ընկերությունը չի հերքում Ալեքս ընկերությունը կամ թե ՈՒԹԲ-ն չի հերքում որ այդպես հաստատուկ կա հերքում է դրա առանձին բովանդակային հատվածներ եւ ես գուզեի որպեսի համայնքի եւ շահագրգիռ կողմերի ու ընկերության միջև փող վստահության այս համատեքստում ընկերությունը հրապարակի ERM-ի վերագնահատման տվյալներ թե ինչպես է ERM-ը գնահատել 2006 թվականին հաստատված նախագիծը 1 եւ երկրորդ այնտեղ կա տեղեկատվություն այն մասին որ միջազգային խորհրդատվական ընկերությունների որոնց անուններն են Micromine Կավոշ Գարեն եւ Ստարտկոնա դրանց խորհրդատվությամբ դուք մշակել եք նոր նախագիծ 2010 թվականին նոր նախագիծ որը չի անցել հանրային լսումներ եւ բնապահպանական փորձարկման չի ներկայացվել այդ նախագծի համաձայն փոփոխվել են հանքավայրի շահագործման այդ տարածքները այլ մի շարք հանգամանքներ որը որ չի ներկայացվել համայնքին հանրային լսումներ չեն անցկացվել եւ չի ներկել ներողություն եւ չի ներկայացել բնապահպանական պետական փորձարկման այ ես քննեմ ընկերությանը դիմել պահանջել որպեսզի ընկերությունը հրապարակի այդ հաստատուղթը շնորհակալություն հարցադրում ունեմ մեկ հարցադրում դուք ասացիք որ միջազգային ինչ-որ ստանդարտների համապատասխան պետք է իրականացվի եւ ես նշել եմ նախագիծը համապատասխանելու է աշխարհի լավագույն փորձին բնապահպանական տեսանկյունից հիմա կոնկրետացրեք դուք նկատի ունեք համաշխարհային բանկի IFC performance ստանդարտները դուք նկատի ունեք միգուցե ISO ստանդարտները դուք որ ստանդարտները նկատի ունեք որ իրար չափելի լինեն եւ մենք կարողանանք գնահատել թե այդ միջազգային լավագույն փորձ ասվածը ձեր ընկալմամբ ինչպեսին է եթե կարելի հարցին պատասխանել հետո նոր կարող եք ERM-ի մասին որևէ պետական մարմին մեզ պարտադրի հրապարակել այդ հաստատուկը մենք նույն ուրախ կլինենք որովհետև դա կնշանակի որ մենք կշրջանցենք ERM-ի սահմանած արգելքը այդ դեպքում դա մեր գործողություններից կախված չի ես սա պաշտոնապես եմ հայտարարում այդ հաստատուկն ընդհանրեն ցանկացած նախագիծ ժամանակի ընթացքում իսկ դուք գիտեք նախագիծը ինչ է մանավանդ թեղուտի անկավարի շահգործման ծրագրի նման հսկայական նախագիծը ժամանակի ընթացքում որոշակի շտկումներ են տեղի ունենում կարող է օրինակ տունը նախատեսված լինել որ տանիքը պետք է լինի կանաչ գույն հիմա կարմիր գույն է այնինչ դուք ասեցի էական փոփոխություններ են տեղ ունենում օրինակ ես կուզենայի որ դուք եթե դուք տեղյակ եք կամ որևէ մեկը էստը թողացի մեկ փոփոխություն որը որ տեղի ունեցել ես ուզում եմ ասել ինչու այդ հաստատուղթը չի հրապարակում մենք դիմել ենք կարող ենք նամակագրությունը տալ ձեզ կարող ենք ընտրել որպեսզի դուք եւս դիմեք ERM կազմակերպությանը որպեսզի նրանք թույլ տան այդ հաստատուղթը հրապարակել ես անձամբ պաշտոնապես հայտարարում եմ այդ հաստատուղթում մեզ համար որևէ գաղտնիք որևէ բացասական բան գոյություն չունի մենք հաճույքով կհրապարակենք այդ հաստատուղթը հաստատուղթը հանդիսանում է ERM ընկերության սեփականությունը այժմ դուք հավանաբար տեղեկ եք մեկ այլ բնապահպանական կազմակերպություն մեր պատվերով իրականացնում է անհամեմատ ավելի մեծ ուսումնասիրություն այդ կազմակերպությունը ցանկություն ունեցավ ստանալ ERM-ի հաշվետվությունը մենք դիմեցինք ERM-ին ասենք խնդրում ենք թույլ տվեք այս հաստատուղթը տրամադրել ERM-ը հրաժարվում է ընդ որում հրաժարվում է առանց որևէ պատճառաբանություն ասպարտամենը մեզ ասում է որ մենք նախապես չենք իմացել որ այդ հաստատուղթը կարող է երրորդ անձանց տրամադրվել ուզում եմ ձեզ հայտարել որ մենք թեղուտ փակվածության ընկերությունը Valex խումբը որևէ առարկություն չունի այդ հաստատուղթի հրապարակման հետ կապված պարզապես մենք չենք կարող երրորդ անձանց հեղինակային իրավունքները խախտել եթե ուզում եք ցանկացած պաշտոնական գրություն մենք կարող ենք ձեզ տալ ցանկացած շահագրգիռ անձի տալ որ կհաստատի իմ ասածը որ մենք որևէ առարկություն չունենք այդ հաստատուղթի հրապարականը մի փորձեք կանխորոշել համայնքի բնակիչների որ այդ հաստատուղթում ինչ-որ անհասկանալի բաների մասին է խոսքը գնում թույլ տվեք ես ավարտեմ դուք անպայման ինչ վերաբերում է ձեր առաջին ասացին պարոն Գրիգորյան որպես իրավաբան ես կուզենայի ես իրավաբան չեմ իհարկե բայց հարգում եմ այդ մասնագիտությունը ես կուզեի որ ասենք մի քիչ ավելի ուշադիր վերաբերվեք այն նյութին որը որ դուք մատուցում եք 2014 թվականին ինչնո՞ւ ի ժամկետը լրանը ուրեմն այն հաստատուղթը որը դուք ենթադրաբար նկատի ունեք պարոն Գրիգորյան խոսքը վերաբերում է բնապահպանական փորձարկման եզրակացությանը այնտեղ եթե մի քիչ ուշադիր նայեք պարոն Գրիգորյան այնտեղ գրված է շինարարության ժամկետ գումարած 8 տարի շահագործման ժամկետ 8 տարի շահագործման ժամկետին ավերաբերում պարոն Գրիգորյան այն պահին երբ որ հարստացիչ ֆաբրիկայում
կնոպկեն կմիանա, կսկսի աշխատել ֆաբրիկան, այդ պահից 8 տարին կհաշվեք, կգա 7-րդ տարում համայնքի բնակիչներին կհավաքեք, ասեք մի տարի հետո իրանք պետք է նոր թույլտվություն ստանան, դրա համար ձեզ հավաքել է։ Ո՞նց կարելի է այդ ստեղեկությունը այստեղ մարդուցել։ Այսինքն դուք չգիտեիք, ուշադիր չէիք կարդացել այդ փաստաթուղթը։ Ուշադիր չէիք կարդացել այդ այնտեղ գրված չի շինարարության ժամկետ գումարած 8 տարի շահագործում։ Ես հիմա պատասխանում եմ ձեր հարցին, պարզապես նախաբաններ, եւ դա այն եղանակն է քրական գործի շրջանակներում, որտեղ հնարավոր կլինի շրջանցել IRM-ի արգելքը, քանի որ օրենքի համաձայն գիտեք քրական վարիչ իրավունքը։ Քրական վարիչ շրջանակներում պարտավոր են դրամադրել, եւ դա կլինի այն եղանակը, այն միջոցը, որի միջոցով դուք հենց նոր պաշտոնապես այդ արեցիք, կարող եք տրամադրել պետական մարմիններին, պետական մարմիններից մենք խնդրենք։ Այո, դուք իմացեք պատասխանեք, որ ասում եք Այդ մասին մենք հանդես եկել հայտարարության եւ նշանենք այդ մասին։ Ես հիմա չեմ ուզում այդ մասին խոսել, դա մենք ներկայացնում ենք։ Փոփոխություն ասեմ, ընդլայնվել է հանքավայրի շահագործման տարածքը։